հավաքվածներս բոլորս վստահաբար կարող եմ ասել, որ միշտ պայքարել ենք եւ առ այսօր էլ պայքարում ենք նրա համար, որ ունենանք ազգային պետություն։ Այստեղ հավաքված բոլոր մարդիկ գիտեն, որ մենք այսօր, ովքեր էլ չգիտեն, ապա լավ գիտակցում են, որ մենք գտնվում ենք շատ ծայրահեղ վիճակում, որ մենք կորցնում ենք մեր հայրենիքը։ Եկեք համաձայնենք, որ մեր անտարբեր վերաբերմունքը մեր տուն հայրենիքի նկատմամբ մեզ հասցրել է այս կետին։ Ես հիմա խոսքեր եմ ասելու, բայց ես ուզում եմ, որ ամեն մեկդ ոչ թե դրան վերաբերվեք, որտեղ ուղակի պաթետիկ խոսք, այլ ամեն մեկը դրա մեջ տեսնեք ձեզ։ Մենք հասել ենք այս վիճակի, որովհետև մենք մտել ենք մենքի տակ եւ բոլորս մեկը մյուսի վրա են գցում պատասխանատվությունը։ Բայց այսօր մենք կանգնած ենք նրա առաջ, որ պետքա ամեն մեկս կանգնենք ու ասենք, ես ինչ եմ անում իմ հայրենիքի համար, ինչ եմ անում իմ հայրենիքը չկորցնելու համար։ Հայաստանի իմ տունն է, սա կարգախոս չի, սա ճշմարտություն է, որ ամեն մեկս հենց հիմա այս պահին պետք է գիտակցի ու գործ անի իր տան վերանորոգման ու վերակերտման համար։ Հայաստանը իմ ու քո տունն է, ու մենք ունենք պարտավորություններ, իրավունքներ եւ պահանջներ։ Ով իրավունք ունի իմ ու քո տան բանալիները վերցնել եւ տալ օտարին, տալ հարևանին ու թշնամուն։ Ով ունի իմ ու քո տունը մտնի աղիրի քանդի մեջ անի, ով ունի այդ իրավունքը, ոչ ոք, ես ու դու ունենք այդ իրավունքը կանգնելու, տեր կանգնելու մեր երկրին։ Ասում են ապրիլի 15-ին թուրք-ադրբեջանցին գալիս է Չաբուձևանի մեր պետության մեջ, մեր սահմաններով ճանապարհ անցկացնի, իսկ դու թույլ ես տալու այդ, դու թույլ ես տալու, որ գան իրենք ու ինչ ուզեն անեն։ Ես ու դու ունենք որոշում կայացնելու իրավունք, ես ու դու ունենք իշխանություն գրողի ծոց ուղարկելու թե ներկաներին, թե հներին։ Իմ ու քո տունը քանդել են, բայց այսօր այստեղ կանգնած է թիմ, նախաձեռնող, նախագծող պրոֆեսիոնալ թիմ, ով պատրաստ է լծվել տան վերակառուցման գործին, դա ազգային ժողովրդավարական բևեռն է։ Իսկ ես ու դու ինչ ենք անելու, թողնելու ենք այդ թիմին մենակ, ոչ, մենք կանգնելու ենք նրանց կողքին։ Կանայք, դուք տասյունն եք, երիտասարդներ, դու եք տան ուժը, իսկ դուք տղամարդիկ ունեք սյուն ուժ, գործեք։ Ժողովուրդ, ժամանակն է ուսուսի տված կին, տղամարդ, երիտասարդ, բոլորս մեջ-մեջքի տված կերտենք մեր ապագան, վերադասիրակվենք, արթնացնենք մեր մեջ հայի, իսկական հայի արժանապատվությունը, դիմացկուն, պայքարող, չընկրկող, չթուլացող, չնահաջող ու վետրական կերպարը։ Հայը ստուգ չի, ես ու դու ունենք երազանք, ու մենք ի կատար ենք ածելու այդ բոլոր երազանքները։ Եվ վերջում, ուզում եմ Արծվի մասին պատմել, դու կարծում եք հայոց գերբի վրա պատահական է Արծիվը, ոչ, Արծիվը ապրում է 70 տարի, 40 տարի հետո դժվար որոշում ունի նա, ճանկերը փափկում են և նա չի կարող ճանկել որսին, երկար և սուր կտուցը կորալում է, հին փետուրների պատճառով թևերը դառնում են չափազանց ծանր, և պետք է Արծիվը որոշում կայացնի, նոր կյանք թե մահ, վճռական և անկոտրում կանք թե կործանում։ Եվ ինչ է անում Արծիվը, բարձրանում է երկինք և բարձրից արագության կտուցով գալիս է և հարվածում է ժայռին, որից հին կտուցը ջարդվում է, ճանկում է հողը, որպիսի հին ճանկեր ընկնեն, և փետուրները ընկնում, թափվում են հին փետուրները և սկսում են նոր փետուրներ աճել, դատևում է 5 ամիս, 5 ամիս, դուք պատկերացնում եք, 5 ամիս Արծիվը պայքարում է նրա համար, որ կերտի նոր կյանք, որովհետև դրանից հետո Արծվի սպասում է ևս 30 տարի նոր կյանք։
միակ թրչունը, որ կարող է արծվի մեջքին կանգնել, դա ագռավն է, բայց ինչ է, կարծում եք արծիվ ուշադրություն ուժեր կիրառելու նրա վրա, որ նա ընկնի իր մեջքից, ոչ, ինչ է անում արծիվը, սլանում է դեպի վեր, իսկ քանի վեր, այնքան թթվածինը քիչ է, ագռավի օդը փակվում է, և նա ստիպված վայր է ընկնում. Մենք սլանալու ենք ազգային ժողովրդավարական բևեռի և բոլոր ազգային ուժերի հետ դեպի վեր ու մնացած ներկաները, նախկիններն ու ներկաների օթերը փակվելու են և ուզեն չուզեն, նրանք վայր են ընկնելու։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։